Ազգային ժողովի հերթական նիստին աշխատանքի շտապող պատգամավորներին այսօր բժշկական դիմակներ ու ձեռնոցներ են տալիս։ Նիստերի դահլիճում, սակայն, ոչ բոլորն էին դրանք գրում։ Նիստի մեկնարկից քիչ անց քննարկման թեման նորից թագավարակն էր։ Պատճառը պատգամավոր Նազելի Բաղդասարյանի ինքնամեկուսացումն է։ Կասկած կա, որ նա կորոնավիրուսով վարակված անձի կոնտակտավոր է։ Էդմոն Մարուկյանն էլ մտահոգություն հայտնեց. Եթե հիվանդ մարդ կա, պետք է բոլոր պատգամավորները թեստ անձնեն։ Եթե մարդ կա հիվանդ, ասենք թող չգան։ Իմանանք ինչ ենք անում, պարոն Միրզոյան, կամ բոլորս գնանք տեստ հանձնենք։ Հիմա դուք ոչ մի միջոց չունեք, մեզ պարտադրում են, որ մենք հակնենք։ Հիմա անհասկանալի վիճակ է, այսինքն կամ բոլորս ենք հակնում, կամ չենք գալիս, կամ գալիս ենք, կամ ով հիվանդա չի գալիս։ Հասկանանք ինչ ենք անում։ Հիմա ձեռնոց են տվել, շորերներս լրիվ կեղտոտեցինք այդ ձեռնոցով։ Օքեյ, բայց հասկանանք ինչի է այս խստացումը։ Շատ լավ, պարոն Մարուկյան, թեև անմիջական կապ չունի քննարկված եւ քվեարկված նախագծի հետ հարցը, կամ գոնե ես շատ ուղիղ կապ չեմ տեսնում, շատ մեծ սիրով կպատասխանեմ ձեր հարցին։ Աշխարհում, այդ թվում եւ Հայաստանում կա այդպիսի մի նոր համաճարակ՝ կորոնավիրուսի պայմանավորված, եւ ըստ այդմ հիմա հանգամանորեն բացատրում եմ, եթե հետաքրքրված եք պատասխանով։ Եվ այնպես է ստացվել, որ ասում են, որ ձեռնոցները եւ դիմակները հավանականության որոշակի տոկոսով կարող են կանխել այդ վարակի տարածումը, տվյալ դեպքում կարող են կանխել փոխանցումը վարակի ազգային ժողովների ժողովի պատգամավորներին եւ հետագայում եւ շղթայաբար նաեւ նրանց ընտանիքների անդամներին եւ բոլոր նրանց, ովքեր որ շփում ունեն պատգամավորների հետ։ Արարատ Միրզոյանն էլ հիշեցրեց, բոլոր այն պատգամավորները, ովքեր մտահոգություն ունեն, կարող են չմասնակցել նիստերին, նրանց բացակայությունը հարգելի կհամարվի։ Ազգային ժողովի արտահերթ նիստին ներկայ էր նաև Նիկոլ Փաշինյանը։ Նա ներկայացրեց կառավարության ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին տարեկան զեկույցը։ Այդ թվում հավելեց, շուկայում գնաճի առումով մենք ունենք լիարժեք հավասարակշռված վիճակ։ Շուկայում գնաճի առումով մենք ունենք լիարժեք հավասարակշռված վիճակ։ Սա չի նշանակում, որ ոչ մի բան չի թանկացել։ Սա նշանակում է, որ թանկացումները եւ էժանացումները եկել իրար հավասարակշռել են։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ նաեւ շրջակա միջավայրի նախարարի պաշտոնից Էրիկ Գրիգորյանի ազատվելու պատճառին։ Ըստ վարչապետին, նա արել է առավելագույնը էական արդյունքների հասնելու համար, սակայն գալիս են ժամանակներ, երբ անհրաժեշտ է լինում որոշում ներկայացնել, եւ այդ որոշումները կայացվել են։ Համոզված եմ, որ նա այս ընթացքում արել է առավելագույնը, առավելագույն արդյունքների հասնելու համար, բայց աշխատանք ինքը բարձ երևույթ է և գալիս են հարցեր, փուլեր, ժամանակներ, երբ որ անհրաժեշտ է լինում կայացնել որոշումներ և կայացվել են որոշումներ։ Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Նաիրա Զորեբյանն էլ վարչապետին խնդրել է դիրքորոշում հայտնել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերաբերյալ։ Պատգամավորը հիշեցրեց, եղել են հայտարարություններ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի և Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի կողմից։ Վարչապետի պատասխանում, սակայն, բացակայել է ռուսաստանցի պաշտոնյայի ներկայացրած թեզերի մասին հստակ դիրքորոշումները։ Ըստ վարչապետի, Հայաստանի ոչ մի ղեկավար Արցախի հարցի վերաբերյալ այնքան հրապարակային ու թափանցիկ չի եղել, որքան ինքնը։ Իմ դիրքորոշումները, Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումները իրենք գոյություն ունեն այնքանով, ինչքանով դրանք մեր դիրքորոշումներն են։ Այսինքն մեր դիրքորոշումը գոյություն ունի անկախ նրանից, թե աշխարհում այլ ուրիշ ինչ դիրքորոշումներ գոյություն ունեն։ Եվ աշխարհում պարզ է, որ բազմաթիվ դիրքորոշումներ գոյություն ունեն անկախ մեր դիրքորոշումներից։ Եվ այս ողջ պրոցեսը, կարգավորման պրոցեսը նրա համար է, որ մենք փորձենք պատասխանել մի հարցի. կարող ենք արդյոք մենք մոտեցնել դիրքորոշումները իրար։ կարող ենք արդյոք ձևակերպել ընդհանուր դիրքորոշում։ Եվ ես այս ամեն ինչի մեջ, որը շատ հայտնի բանակցային բանաձև է, ևս երկու կարևոր կոմպոնենտ եմ մտցրել, որ Ղարաբաղի հարցի որևէ լուծում չի կարող գործնականում դառնալ լուծում, եթե դա ընդունելի չէ Հայաստանի ժողովրդի համար, եթե դա ընդունելի չէ Ղարաբաղի ժողովրդի համար, այդ թվում ազգային ժողովի համար։ Ալիսա Մալխոնյան, Երկիրն այսօր։